Սերն ուղղակի բառ չէ, սերը կյանք է, սերն Աստված է։ Սերը չի դատում, չի մերժում, չի պահանջում։ Սերն ապրեցնում է, բժշկում եւ մաքրագործում։ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ մինչեւ իսկ իր միածին որդուն տվեց, որպեսզի նա, ով հավատում է նրան, չկորչի, այլ հավիտենական կյանքը ընդունի։ Շատ հաճախ մենք տխրում ենք, մռայլվում, երբ տալիս ենք սեր, բայց պատասխան սերը չենք ստանում։ Բայց այն երկարատև, բարդ եւ նվիրական գործ է։ Այն պետք է աճեցնել, խնամել, անդադար պետք է աղոթել եւ անշահախնդրորեն նվիրվել այդ գործին։ Սերը միշտ հաղթում է։ Սերը հաղթեց նաև մահին։ Սերը չհպարտացավ, չնախանձեց, չագահացավ եւ չծուլացավ։ Ամենայն ինչ հնարավոր է բաժանել, դառնում է քիչ։ Եվ միայն սերը, միակը բաժանելու դեպքում դառնում է շատ։ Եկեք մեր սրտերում կրենք այդ սերը, լուսավորվենք լուսավորելով մարդկանց եւ հիշենք, որ սերը կատարյալ է, եւ երբ կա այն, ինչ կատարյալ է, կանհետանա այն, ինչ մասնակի է։